Շնորհակալություն։ Հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Մեծագույն վարչապետ, երեկ Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի դեսպանատունը տարածել է պաշտոնական հայտարարություն առ այն, որ ռուսաստանցի տուրիստներին խորհուրդ չի տրվում այցելել Սյունիքի, Վայոզորի, Գեղարքունիքի մարզեր։ Կխնդրեի ձեզ ներկայացնել ձեր կարծիքը այս հանգամանքի հետ կապված, հայտարարության դրդապատճառները, էլի եթե ունեք դուք կարծիք, մարզերի բնակիչներին անհանգստացրել է այս փաստը, եթե կարող եք պատասխանել, խնդրում եմ։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իհարկե մենք ցավոք ժամանակ առ ժամանակ տարբեր երկրների դեսպանատների կողմից տարածվող նման հայտարարություններ ենք տեսնում և իհարկե համաձայն չենք այդ հայտարարությունների հետ, այն առումով, որ բոլորս էլ գիտենք Հայաստանի շուրջ ստեղծված անվտանգային միջավայրը, բայց ասել, որ Գեղարքունիքի մարզ մի այցելեք, դա որևէ հիմնավորում չունի իմ կարծիքով, կամ ասել Սյունիքի մարզ մի այցելեք, կամ այդպիսի ձևակերպումները, կառավարությունը նաև դիվանագիտական խողովակներով միշտ արտահայտում է անհամաձայնություն նման վերացական հայտարարությունների կապակցությամբ, և մենք նաև խնդրում ենք մեր միջազգային գործընկերներին, եթե օպերատիվ բնույթի տեղեկություններ ունեն, որոնք հիմք են դառնում նման հայտարարություններ անելու համար, նաև այդ օպերատիվ տեղեկությունները կիսել մեզ հետ։ Էլի եմ ասում, ես չեմ ուզում, որ մենք տպավորություն ստեղծվի, թե իրադրությունը անվտանգային չենք գնահատում մեր տարածաշրջանում ստեղծված, բայց մյուս կողմից էլ ցանկացած քայլ, որը մեզ լարումը ավելացնում է, այդքան էլ բնականաբար ընդունելի չէ, և էլի եմ ասում, ուսկը վերաբերում է բոլոր դեսպանատների կողմից նման տարածվող նման հայտարարությունների։ Տիկին Ղազարյան, արձագանք։ Շնորհակալ եմ պատասխանի համար։ Վարչապետ, եթե մեկնաբանություններ ունեք անելու, եթե չեք հասցրել այսօր, խնդրեմ։ Դե, տեսեք, նախորդ տարի մենք զբոսաշրջիկների ռեկորդային թիվ ենք ունեցել, և ես չեմ կարծում, որ այդ նախորդ տարի նաև մենք անվտանգային իրադրություններ ենք ունեցել, խնդիրներ ենք ունեցել, բայց ես չեմ կարծում, թե որևէ զբոսաշրջիկ այն պրոբլեմները, որ մենք քննարկում ենք, այդ պրոբլեմները զգացել է, որովհետև կարծում եմ նաև մեր ոլորտի պատասխանատուները, նաև զբոսաշրջային կազմակերպությունները, նաև իրենց հաճախորդների հարմարավետության մասին հոգ են տանում, և ուզում եմ նաև հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետությունը միջազգային ռեյտինգներով աշխարհի անվտանգ երկրների առաջին տասնյակում է։ Հիմա կներեք, եթե միջազգային իրադրությունը վերլուծենք և գնահատենք, հիմա սենց գլոբուսը պետք է պատտենք, ասենք, Ժորժ ջան, եթե կարաք ես տեղերում ոչ մի տեղը մի եղեք, որովհետև հիմա օրու մեջ միջազգային լիդերները խոսում են միջուկային զենքի մասին։ Հիմա Հայաստանի Հանրապետության դեսպանատներն են այդ երկրներում հայտարարություն տարածեն, ասեն, Ժորժ զգուշ երեխեք, կարող է հանկարծ բան միջուկային պայթյուն տեղի ունենա բանի մոտակա տարածքում։ Եվ դա ես կարծում եմ, որ չարդարացված մոտեցում է, և մենք դիվանագիտական խողովակներով մեր այս տեսակետը արտահայտում ենք մեր գործընկերներին։ Այսօր աշխարհի շատ զբոսաշրջային կենտրոններ կան, որտեղ մենք բաներ ենք տեսնում, պրոբլեմներ ենք տեսնում, և էլի մենք իհարկե դիվանագիտական խողովակներով կշարունակենք այդ աշխատանքը անել, բայց եթե մեր գործընկերները Հայաստանում հավատարմագրված ուզում են ևս մեկ անգամ մի ցույց դնել, որ երկրագունդը այդքան էլ ապահով տեղ չի, մենք այդ գնահատականի հետ կարծում եմ վիճելու բան չունենք, որովհետև կարծես թե բոլորը դրա մասին գիտեն։ Հիմա ինչ ասենք, բաները, զբոսաշրջիկները միանգամից մարս գնան, թե լուսին գնան։ Շնորհակալ եմ։ Պապկենտոնյան, հաջորդ հարցը։ Շնորհակալություն, հարցը